Տիր մեդիան ներկայացնում է։ Ըստ սահմանադրության Հայաստանի սահմանները կարող են փոփոխվել բացառապես հանրաքվեի միջոցով։ Դուք համաձայն եք, որ Հայաստանը լինի առանց Արցախի։ Իհարկե ոչ։ Ցանկանում եմ Արցախ լինի Հայաստանի կազմում, ոնց որ եղել է։ Մեր պատմական ժամանակաշրջանում ոչ եղել է, թող այնպես էլ լինի։ Լինի մեծ Սյունիքը, լինի փոքր Սյունիքը։ Ըստ սահմանադրության Հայաստանի սահմանները կարող են փոփոխվել բացառապես հանրաքվեի միջոցով։ Դուք համաձայն եք, որ Հայաստանը լինի առանց Արցախի։ Ոչ։ Բացարձակ համաձայն չեմ։ Իմ կարծիքով ցանկացած գիտակից հայ մարդ դրան համաձայն չի լինի։ Սակայն հիմա որոշումներ են կայացվում, որոնք թե սահմանադրությանն են դեմ, թե ընդհանուր Հայաստանի օրենքներին, դրան ինչպես եք վերաբերվում։ Կարծես մենք արդեն հրաժարվում ենք Հայաստանից, եթե ընդունում ենք, որ 29800 կիլոմետր քառակուսի է Հայաստան։ Հրաժարվում ենք Հայաստանից, թե իմ համար Հայաստանից։ Հա։ Գիտեք ոնց, Հայաստանի ընդհանրապես տերը հայնա, ու Հայաստան մենք չենք հրաժարվելու Արցախից մինչև այն օրը, երբ բոլորը իրանց գիտակցության մեջ տենց մի հատ բան ընդունեն, որ առանց Արցախ Հայաստանը գոյություն ունի, կամ հակառակորդը Հայաստան Արցախը գոյություն ունի։ Իսկ քանի որ ես շատ վստահ եմ, որ մեր հայ ազգը երբեք այդ օրին չի հասնի, որովհետև մենք բոլորս էլ քաջ գիտենք ու միշտ էլ տենց իմանալու ենք, որ առանց Հայաստան գոյություն չունի Արցախ եւ առանց Արցախ գոյություն չունի Հայաստան, այդ դեպքում տենց որ չի լինելու, որ մենք մնանք առանց Արցախ կամ Արցախը մնա առանց Հայաստան։ Իսկ ինչ վերաբերում է սահմանադրությանը եւ օրենքային հակասող, դա արդեն քաղաքականություն է, որը վարում են քաղաքականության մասին ոչ հարիր գիտելիք ունեցող մարդիկ, այդ դեպքում մենք արդեն պրոբլեմ ունենք ոչ թե օրենքների խախտման հետ, այլ պրոբլեմ ունենք այն մարդկանց հետ, ովքեր չունեն իմացություն ու չունեն գիտելիք իրենց գործի վերաբերյալ։ Բայց ամեն դեպքում ձեր ասացի արդյունքում հենց երկիրը գնում է նրան, որ Արցախից հրաժարվում ենք, ոչ միայն Արցախից, Սյունիքի, Տավուշի, այդպիսի գյուղերից ենք հրաժարվում։ Այսինքն որն է լինելու կարմիր գիծը ձեր կարծիքով, որ ժողովուրդը իր ձայնը բարձրացնելու է, ասելու է, որ համաձայն չի այդ ամենի հետ։ Իմ կարծիքով կարմիր գիծը շատ մոտ է ու այդ կապված չի ինչ-որ տարածք կորցնելու հետ։ Այսինքն այդ կարող է լինի վաղը, կարող է լինի 10 օր հետո։ Այսինքն արդեն հատում է այդ կարմիր գիծը, ուղղակի չգիտեմ ինչի, մենք աչք ենք փակում, որ արդեն հատում է, ոնց որ մի քայլ արդեն առաջ ենք եկել, բայց այդ մի քայլը ասում ենք, լավ, հենց մի հատ էլ գանք, հասկանանք ինչա կատարում, բայց այդ մի քայլը չպիտի առաջ գանք, որ մի հատ հասկանանք, արդեն գիտակցենք, որ մենք կարմիր գիծը հատել ենք։ Հա, դա նույնիսկ չպիտի մոտենանք, որովհետև եթե դու կարմիր գծի մոտենում ես, ուրեմն անցնելու ես այդ կարմիր գիծը։ Միշտ այնց է լինում։ Իսկ մեր դիտողներին ինչ խոսք ուզեք փոխանցել ձեզ լսողները։ Որ տեր կանգնենք մեր երկրին, որովհետև մենք ենք այս երկրի ապագան, ու քանի որ գիտեմ, որ մեր երկրի ապագան մենք ենք, ուրեմն վստահ եմ, որ մեր երկրի ապագան շատ ուժեղ ձեռքերում է, որովհետև սուքավերժը, եթե պայքար չկա։ Ինչպես Հայաստանի յուրաքանչյուր տարածաշրջան, այնպես էլ Արցախը որևէ կերպ չպետք է տարանջատենք ու որևէ տարբերություն չպետք է դնենք, ու Արցախ ասելով երբեք չպետք է մտածենք, որ այդ ինչ որ առանձին մի բան է, որի ճակատագիրը ինչ որ առանձին կերպ պետք է որոշվի, ուղղակի մեր աշխարհակաղակական դիրքը ու իրավիճակը այնպես է ստացվել, որ Արցախը այս պահին գտնվում է ավելի վտանգավոր իրավիճակում ու պատերազմական իրավիճակում, բավականին ոչ այն ապահովության մեջ, որը որ պետք է լիներ, դրա համար Արցախի հետ կապված ավելի հետևողական էսպային պետք է լինենք, մի քիչ այդ բառը երևի շատ թույլ է հնչում ու շատ սխալ է հնչում, բայց ամեն դեպքում ավելի ուշադիր պետք է լինենք, որովհետև առանց Արցախի, այսինքն առանց մեր Հայաստանի ինչ-որ մի մասի, Հայաստանը կիսատ կլինի, ու եթե մենք Արցախը կորցնենք, ինչպես Մոնտենը ասել, մենք կշրջենք մեր պատմության վերջին էջը։ Ես շատ համաձայն եմ այդ խոսքերի հետ, որովհետև կարծում եմ, որ այն պայից սկսած, երբ որ մենք մեր պայքարի դրոշակը ցած դնենք ու հրաժարվենք մեր պայքարից, այլևս Հայաստանի գոյության մասին խոսել չենք կարող։ Առանց Արցախ Հայաստան գոյություն չունի։
նաև Արցախով չեն սահմանափակվելու, չէ՞, Արցախը եթե հանձնվեց թուրքերին, ադրբեջանցիներին, ապա հետո գալու է Սյունիքը, Գեղարքունիքը, Տավուշից գյուղեր են ցանկանալու, արդյոք նրանց, այսպես ասած, ախորժակը ունի սահմաններ, թե ոչ։ Միանշանակ չունի, որովհետև Թուրքիայի նպատակները, այս դեպքում Թուրքիան ու Ադրբեջանը միասին են գործում, նպատակները շատ հեռու են դեպի Մեծ Թուրան, որից իրենք չեն հրաժարվել իհարկե, ու Արցախն ու Սյունիքը Հայաստանի դարպասն են համարվում։ Կարծում եմ, որ եթե մենք հրաժարվենք Արցախից, մենք վերջնական վերջ կդնենք Հայաստանի պատմությանը, քանի որ Արցախից ու Սյունիքից հետո շարունակվելու են ու հաջորդաբար Հայաստանի մնացած շրջաններն են շարունակվելու հանձնվել։ Շնորհակալություն։ Դիտորդներին, քանի որ հայերն են դիտելու, կփոխանցեմ, որ պահեն իրենց հայությունը, շարունակեն իրենց պայքարը, երբեք չհանձնվեն, որովհետև մեր երկրի տերը մենք ենք ու Հայաստան ու հայը հավերժ են լինելու, եթե մենք շարունակենք պայքարել։ Ըստ սահմանադրության Հայաստանի սահմանները կարող են փոփոխվել բացառապես հանրակրթվեի միջոցով։ Արդյոք դուք համաձայն եք, որ Հայաստանը լինի առանց Արցախի։ Չէ, համաձայն չեմ։ Եթե Հայաստան այդքան տարի ինչ որ կատարվելա ու մնանք հիմա առանց Արցախ, դա ուղղակի դա մեղ չեն են նահատակները, որ իրանց կյանքը տվեցին, բա դա պատասխան ով ա տալու, այդքան տարիներ մենք այդ Արցախը ունեցել ենք, հիմա էլ չունենք, այդ ո՞նց, չէ, դա սխալը, ես համաձայն չեմ։ Իսկ եթե ընդունում ենք, որ 29,800 կիլոմետր քառակուսի է Հայաստանը, ուրեմն ավտոմատ Արցախից հրաժարվում ենք որպես Հայաստանի մաս։ Ոչ, ես չեմ համանում, որ դա ճիշտ է, դա չպիտին, չէ, դա սխալը։ Բայց եթե Հայաստանի իշխանությունները այդ ճանապարհով են գնում, ինչ պիտի անի ժողովուրդը, որպեսզի իր կամքին դեմ չգնան։ Ինչ պիտի անի, դի կաղնի պահանջի, որ չլնի այդ ամեն ինչը, եթե թող դնենք քվեարկության, ուրեմն, ոչ թե, այո, իհարկե, դնենք քվեարկության, որ ժողովուրդը կարողանա պատասխանի, ուզում ա տես, թե չի ուզում, էլի եմ կրկնում, այդքան տարիներ զոհեր ենք տվել, այդքան ժամեր, արունաթափվի այդ հողի համար, հիմա այդ հողը հենց ընդ նվեր տան, այդ սխալը։ Սա արդեն մի հոգու բան չէ, սա արդեն մի ամբողջ ազգի խնդիր ա դառել, ու եթե այդ հարցը կլուծվի միայն մի պարագայում, եթե ամբողջ ազգը ոտքի կանգնի, եթե նորից դուրս գան մի քանի հոգի գոռան, որ Արցախը Հայաստան է և վերջ, դրանով էլ չի լուծվի հարցը, սա արդեն մի ամբողջ ազգի հարց ա։ Այդ դեպքում ինչպես պիտի լուծվի հարցը։ Չեմ կարող ասել, ես չգիտեմ, չեմ կարող ասել ոնց, որովհետև այս հարցը շատ խոր արմատներ ա գցել, շատ ա խորացել, դա ավելի խելացի և չգիտեմ քաղաքական մարդկանց գործ ա, այսինքն իրանք ավելի լավ կհասկանան ինչ տեղ, որտեղից սկսեն, ոնց անեն, նու արդեն ժողովուրդն է պետք ա միանա ճիշտ որոշում կայացնող մարդկանց, իսկ կարծում եմ այդպես։ Իսկ որպես հայ դուք ինչպես եք ուզում Հայաստանի սահմանները, որ լինեն։ Իհարկե լինի անփոփոխ, մենք դեռ մի բան էլ պետք ա հետ բերենք, մենք զիջելու ոչ մի սահման չունենք, մենք դեռ մի բան էլ պետք ա հետ բերենք, այն ինչ որ արևմտյան Հայաստանի մասին ա խոսքը, ոչ թե դեռ մի բան էլ Ղարաբաղ, հետո Սյունիք, մենք արդեն դարեդար ենք մեր թշնամիների հետ ապրել, մենք գիտենք իրանց այսպես ասած բնավորությունը, որ իրանք երբեք չեն կշտանում, ինչքան էլ տանք, միևնույն է նրանք ուզելու են, բայց ցավալին այն է, որ մեր իշխանությունները դրանք չեն գիտակցում, նրանք միշտ ուզում են տան ինչ-որ տարածք խաղաղության դիմաց, բայց հաստատ դա էլ հարցի լուծում չի։ Խաղաղության չի։ Այո, դա խաղաղության չի բերելը, որովհետև ըստ Ադրբեջանի Երևանն էլ է իրենց, ուրեմն ինչ, պետք է մենք Երևանն էլ տանք նրանց, դա իհարկե շատ սխալ մտածելակերպ է, տարածքներ զիջել խաղաղության դիմաց, այն էլ ում, երբ որ մենք դարեդար գիտենք մեր թշնամիները ովքեր են, նրանք երբեք խաղաղություն չեն սիրել, չեն էլ սիրի, ու երբեք էլ, չգիտեմ, իրանց հետ խաղաղության մենք երբեք չեն կարող գալ։ Եթե ինչ-որ հայկական տարածքներ, գյուղեր հանձնվեն, ժողովուրդը պետք ա ոտքի կանգնի, թույլ չտան։ Կարծում եք դա կլինի կարմիր գիծը, որ ժողովուրդը կդիմանա։ Այո, ես ինձ թվում ա դա պետք դիմանա անպայման, եթե ես տեղել եմ, ես է կդիմանամ, կմիանամ։ Ծակցեն հիմա նույնը կատարում ա 100 քանի տարի առաջ, շատ վտանգավոր ա, ինչ ասեմ։ Ես ճիշտ ասած ինձ խորացված չեմ, ինֆորմացված չեմ, ինչ որ ասում են լրաբերը, ասենք լրատվական ծառայություններից եմ օգտվում, ասենք քաղաքական ոչ մի կազմակերպության կապ չունեմ, չեմ խոսում, չեմ էլ ուզում, որովհետև ճիշտ ասած այդ ամեն մի կուսակցություն իր շահերն ա պաշտպանում, տարբեր տեսակի տեսակետներ ունեն, մի քիչ
real չես կարող անել կողմնորոշես որնա ճիշտը։ Իսկ ամեն դեպքում Հայաստանին ես բարագայում դաշնակիցում եք տեսնում, ով կողմնի դզինի։ Հայաստանին ես դաշնակից տեսնում եմ Ֆրանսիային, Հունաստանին, Կիպրոսին, որոշ չափով Իրանին, Ռուսաստանը կներեք հիմա Հայաստանի համար դաշնակից ես չեմ համարում, ավելի շուտ հակահայկական է իր քաղաքականությունը, բայց մենք հիմա այն դրության մեջ ենք, որ Ռուսաստանի ոնց են ասում, մեծ արջի թաթը դրած է մեր վրա, շատ դժվար է այդ թաթը փոխելը։ Ինչի՞ էս 30 տարի առաջ, 33 տարի առաջ այդ հրճակագիրը որ կար, դրանից հետո ինչի՞ բանակցություններ են վարել անդդ Արցախի անկախացման, Հայաստանի միավորման, որական մի բան են փոխել, իրանք էլ չեն հասկացել, այնքան տգետ իշխանություններ են եղել մեր այս 33 տարում, առաջինից բռնած մինչև վերջին նախագահ։ Այն աշտանը անգրագետ են էլ որ այն վաղ թորուց էին այդ հարցը, այն վաղ հզոր էին, ուժեղ էին։ Մոնտեր Պետրոսյանը հսկա գիտնական մարդ է, բայց ուր էր ընդ լրիվ դատարկություն դուրս եկավ։ Իր հաջորդը Քոչարյանը կամ Սերժը, իրանք Ղարաբաղից եկան, չէ՞, որ Ղարաբաղի հարցը լուծեն, բայց իրանք իրանց ֆինանսի հարցը լուծեն, ոչ Ղարաբաղի, ընդհակ առակը Ղարաբաղը թալանին, Հայաստանը թալանեցին, հիմա էլ կանգնի ասում են, թե Ղարաբաղ ենք ազդում, հա՞, բա ուր էր այդքան գումարը, խիզ ենք չէին առնում, Պուտինը Սերժի հետ էր, Քոչարյանը հետ էր շատ մոտիկ հարաբերության մեջ էր, ասեց, որ պատերազմով դու դրանք տալու ես, ուրիշ կերպ չունես տալու։ Դրա մեջ իշխանությունը փոխանցեց, որ ինքը չտա, հիմա ինքը հույս ուներ, որ հետո հետ կգա, բայց այն էլ կերան, ժողովուրդը թքեց վրեքը, այսինքն բանի տեղ չդրեց 21 թվի ընտրությանը, ճիշտ է, Նիկոլը պարտվավ, Նիկոլը չպարտվավ, Հայաստանը պարտվավ, հա, Հայաստանը պարտվավ, բայց բանից պարտվեց, որ սա իրանց մեղքով, որտեղ թալանել էին, մետալալ լոմը առը ռուսից վերը լցել էին, բայց այդ փողերը սա լափել էին ու կրակելու բան չունեն, զենք չունեին, ում են մեղադրում, հա, ում են մեղադրում, բայց այն բախտ իրանք հզոր էին, այն բախտ Պուտինի հետ աղբեր տղեք էին, դե թե այն բախտ այդ հարցերը լուծեին, այդքան լավ տղային, այդքան խելացեին։ Հայաստանի տարածքները բացառապես կարող են փոփոխվել հանրակրթվեի միջոցով։ Դուք համաձայն եք, որ Հայաստանը լինի առանց Արցախի։ Իհարկե ոչ, իսկ դրան համաձայն մարդ կա, իմ կարծիքով չկա։ Իշխանությունը հայտարարում է, որ Հայաստանը 29800 կիլոմետր քառակուսի եդրամեջ Արցախը չի մտնում։ Ես չգիտեմ ինչ են հայտարարում, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, բայց ես համամիտ չեմ այդ մտքի հետ, իմ կարծիքով։ Այդ դեպքում Արցախից հրաժարվում են փաստացի, ինչ պիտի անի ձեր նման մտածող մարդը։ Դա հնարավոր բան չի, ժողովրդը թույլ չի տա դա իմ կարծիքով։ Այսինքն ոտքի կգաննի, դուրս կգա փողոց։ Կարծում եմ անհնարին է դա, տրամաբանության մեջ չի տեղավորվում ուղղակի։ Բաժանորդագրվեք Դիր Մեդիայի ալիքին։